Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը կղեկավարի կոնգրես ՀԺԿ Դաշինքի ցուցակը։ Այս մասին Ազատության հետ զրույցում տեղեկացրեց ՀԱԿ կուսակցության փոխնախագահ Լևոն Զուրաբյանը, ընդգծելով, քաղաքական երկու ուժից բաղկացած Դաշինքի ցուցակի երկրորդ համարը ՀԺԿ նախագահ Ստեփան Դեմիրճյանն է։ Պան Զուրաբյան, արդեն իսկ հայազգային կոնգրեսը որոշում է կայացրել, որ Դաշինքով է այո մասնակցելու ՀԺԿ կուսակցության Ստեփան Դեմիրճյանի հետ միասին, ինչու նման որոշում կայացվեց եւ ինչու ընդամենը մեկ ուժ միացավ ըստեղության ձեզ։ Գիտեք, ես կարծում եմ այդ հարցադրումները այդքան էլ արդարացված չեն։ Նախ մենք ի սկզբանե ասացինք, որ մեզ համար միավորումը այլ քաղաքական ուժերի հետ արհեստական չպիտի լինի եւ առաջնային չի։ Մեզ համար ավելի կարևոր էր ծրագրային ասելիքի կարևորությունը, այսինքն ինչ ենք մենք ասելու ժողովրդին։ Պարոն Զուրաբյան, դուք բոլոր քաղաքական ուժերի հետ քննարկումներ, հանդիպումներ եք ունեցել եւ որևէ մեկը չի կիսել այն մոտեցումները նաեւ Լեռնային Ղարաբաղի հարցում, որ ներկայացրեց Լևոն Տեր-Պետրոսյանը եւ այն սկզբունքը, որ հնչեցրեց խաղաղություն, բարի դրացիություն, այո, այսինքն դրան շուրջ որևէ համախմբում տեղի չունեցավ, դրա համար մեծ դաշինք ձևավորելու հնարավորություն չունեցավ Հայաստան։ Երկու ամիս առաջ և գործընթացը բավականին երկար տևեց, որ մեզ դիմել էին քաղաքական ուժեր մեծ դաշինք կնքելու առաջարկով, ինչին մենք պատասխանել ենք համաձայնությամբ, համաձայնվել ենք այդ բանակցությունները սկսել, բայց այդ բանակցությունները չսկսեցին, որովհետև այլ ուժեր արագ ինչ-որ դաշինքներ կազմեցին, այսինքն չգիտես ինչ կատարվեց, ես չեմ էլ մեղադրում այդ ուժերի, դա իրենց սուվերեն իրավունքն է այդ բանը անելու, բայց մեր համաձայնությունը ստանալուց հետո, որ սկսենք բանակցություններ, որ մենք սկսենք մեծ դաշինքի 7-9, չգիտեմ, ընդդիմադիր ուժերի մեծ դաշինքի ստեղծման մասին, մեր համաձայնությունը ստանալուց հետո որ ժամանակ անց այդ բանակցությունները ըստ էության չընթացան, այստեղծվեցին ինչ-որ փոքր դաշինքներ։ Եվ որ ուժերի հետ պայմանավորվածություն ձեռք բերեցիք, պան Զորավյան, որ ուժերն էին։ Չէ, պայմանավորվածություն ես նորից եմ ասում, եղել է առաջարկություն ուժերի կողմից։ Ուժերից եք ստացել առաջարկություն։ Ես անիմաստ եմ համարում դրա մասին խոսելը։ Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպում եղել է պարոն Զորավյան, դաշինքով մասնակցելու։ Ոչ։ Որևէ քննարկում չի եղել Ծառուկյան դաշինքով հանդես գալու։ Ոչ։ Իսկ նրանց կողմից առաջարկ ստացել եք։ Ոչ։ Ինչու, որն է պատճառը ձեր կարծիքով։ Այդ եթե դուք երկրորդ հարցին եք ուզում պատասխանել, ուրեմն իրենց հարցրեք։ Իսկ պատի ունեմ, դուք նույնպես ցանկանում եք մեծ դաշինքով։ Գիտեք, մենք շատ պարզ ասացինք, որ մեզ համար կարևորը ասելիքի հզորությունն է։ Եվ նաև մեր ասելիքը հրապարակելուց հետո պետք է երևար ինչ որ իմպուլսներ եթե կան, եթե մեր ասած երթ համաձայնվում են, իրենք ուրեմն այդ ամենը մեզ կներկայացնեն, բայց դա չեղավ և մենք որևէ խնդիր չենք տեսնում։ Պարոն Զուրաբյան, դուք մրցունակ համարում եք կոնգրես ՀԺԿ դաշինքը, հաշվի առնելով արդեն իսկ ստեղծված դաշինքները։ Ես մրցունակ համարում եմ առաջին հերթին մեր ասելիքը, մեր գաղափարախոսությունը, մեր սկզբունքայնությունը, մեր վճռականությունը, որը կարծեմ ոչ մի այլ ուժ չունի։ Մենք վերլուծում ենք, թե ինչ է կատարվում Հայաստանի Լեռնային Ղարաբաղի խնդրի շուրջ, և մենք տեսնում ենք, որ այս հարցում մենք պետք է վերջապես ճշմարտությունը ասենք ժողովրդին, նաև ուզում ենք այդ ճշմարտությունը դնենք մեր նախընտրական ծրագրի հիմքում, այսինքն այո, այդ խաղաղության ծրագրով գնանք ընտրությունների։ Դա լինելու ձեր գլխավոր մեսիջը, ուղերձը այս ընտրությունների։ Դա լինելու է իհարկե մեր գլխավոր ուղերձը, բայց հաշվի առնելով այդ գլխավոր ուղերձը, որով որ դուք գնալու եք ապրիլին ընտրությունների, այսինքն Ղարաբաղի հարցում ձեր տեսակետները ներկայացնելով ավելի հստակ, այսինքն այդ խաղաղության մեսիջը, հա, հասցնելու ընտրողներին, դա հաշվի առնելով գնահատել եք ձեր շանսերը, ինչպիսի քանակությամբ ձայներ դուք կարող եք ստանալ, այսինքն կարծում եք միանշանակ կհայտնվեք խորհրդարանում այդպիսի ուղերձով։
Մենք վստահ ենք, որ սա ոչ միայն ճշմարտություն է, այլ նաև ձայն բերող ուղերձ է. Դուք բացառում եք, որ նախընտրական ինչ-որ մի փուլում Հայազգային կոնգրես ՀԺԿ այդ դաշինքը կարող է միավորվել մեկ այլ դաշինքի հետ. Կներեք, փետրվարի 16-ին վերջին օրն է քաղաքական ուժերի կողմից ազգային ժողովի ընտրություններին մասնակցության հայտը ներկայացնելու համար։ Ես իրատեսական մարդ եմ ինձ համարում, ես կարծում եմ, որ որոշումները արդեն ընդունված են։ Հետընտրական համագործակցությունը արդեն իսկ ստեղծված այդ դաշինքների հետ դուք հնարավոր համարում եք, ի վերջո կոալիցիոն կառավարություն ձևավորելու կարող է անհրաժեշտություն առաջ գալ։ Քանի որ դեռ այդ դաշինքները իրենք պետք է ժողովրդին համոզեն, հասարակությանը համոզեն, բացատրելով ինչն է իրենց ծրագիրը, ուր են նրանք գնալու, ինչ են հասնելու, կայանալու են արդյոք, իրենց ներքին հակասությունները հաղթարելու են, թե ոչ, ձևակերպեն, համոզեն, այդ թվում նաև մեզ, հասարակությանը, ես ասում եմ… Որ իսկապես ընդդիմադիր են, որ իշխանապողության նպատակ են դնում, որ ժողովրդավարության վերականգնման նպատակ են դնում, այդ ամենի չպտի ապացեն, առավելևս, որ մարդիկ կան, բազմաթիվ, ովքեր շատ երկար ժամանակ եղել են այդ, ինչ ասեմ, չարաշահումներով զբաղվող իշխանության մասը, առաջի դերակատարները, իրենք պետք է դեռ կարողանան բացատրեն ժողովրդին, թե ինչու հիմա պետք է ժողովրդը իրենց հավատա, ինչու ժամանակին նրանք դրա դեմ չեն դուրս չեն եկել, եւ այլն, այդ խնդիրները բազում են իրենց առաջ։